Հաշվապահական հաշվառման ստանդարտների եւ հարկային հաշվառման թեմաներով դասընթացները կազմակերպվել են Արցախի ֆինանսների նախարարության եւ Հայաստանի հաշվապահների եւ աուդիտորների ասոցիացիայի համագործակցությամբ։ Ֆինանսների նախարարությունում համոզված են, արհեստավարժ հաշվապահների առկայությունը արդեն իսկ երաշխիք է, որ գոնե տեխնիկական մակարդակում խնդիրներ չեն լինի։ Քանի որ գործնականում հիմնականում սխալները թույլ են տրվում, շատ դեպքերում հաշվապահների չիմացության ոչ բավարար գիտելիքների պատճառով, հենց այդ պատճառով էլ մեր գերական նպատակը դա հաշվապահների ուսուցման կազմակերպումն է, որպեսզի հետագայում նման խնդիրների, ասենք լրացուցիչ ուժերի կամ տուգանքների պահ չառաջանա։ Հայաստանի հաշվապահների եւ աուդիտորների ասոցիացիայի ղեկավարն էլ հավելում է, որ ոլորտի նորություններին տիրապետելը ոչ միայն հարկային մարմնի հետ խնդիրներ ունենալու հավանականությունը կնվազեցնի, այլև օգտակար կլինի հատկապես Արցախից դուրս գործընկերներ ներդրողներ գտնելու հարցում։ Ֆինանսական հաշվետվություններում առկա տեղեկատվությունը, որ ներկայացումը անհրաժեշտ է, որպեսզի օգտագործողները, արտաքին տեղեկատվության օգտագործողները կարողանան որոշումներ կայացնել։ Սովորաբար որոշումները ինչով է պայմանավորված լինում, պայմանավորված է լինում, որ ասենք այդ կազմակերպությանը փոխառություն տրամադրեն, սեփական կապիտալի ասենք գործի տրամադրեն, կամ հետո մտնի կոնտրագենտ ապրանք վաճառի, ապրանք գնի։ Սա շատ կարևոր է կազմակերպության ֆինանսական վիճակը գնահատելու համար։ Այս թեմատիկայով առաջին հանդիպումն Արցախում կազմակերպվել էր օգոստոսին շինարարության, էներգետիկայի եւ հանքարդյունաբերության ոլորտները ներկայացնող կազմակերպությունների հաշվապահների մասնակցությամբ։ Նոյեմբերի 1-ին սկսված հերթական դասընթացի մոտ 7 տասնյակ մասնակիցները արտադրության ոլորտում գործունեություն իրականացնող, ինչպես նաեւ պետական փայամասնությամբ ընկերությունների հաշվապահներն են։ Շատերն արդեն արտասահմանյան գործընկերների հետ աշխատելու որոշակի փորձ ունեն, համոզված են, անկախ ներկա կարգավիճակից Արցախի արտադրողները պետք է միշտ պատրաստ լինեն միջազգային շուկայում աշխատելու համար։ Նման միջոցառումները շատ ողջունելի է, որովհետև հաշվապահների համար բացահայտվում է եւ կերառվում է բավականին նոր ոլորտ, որը կապված է միջազգային ստանդարտների ներդաշնակեցման եւ ներբերման համար ԼՂՀ գործող ֆինանսական կառույցների եւ կազմակերպությունների համար։ Ստա, այսպես ասած, հաշվապահական լեզվով հետազոտված հարկային եւ ֆինանսական ակտիվի, իսկ մեր համար նաեւ քաղաքական ակտիվի։ Այս դասընթացները շարունակական կլինեն, ոլորտի նորությունները պարբերաբար կներկայացվեն արցախյան կազմակերպությունների ներկայացուցիչներին։ Նորեր Հովսեփյան, Մերուժան Մարտիրոսյան, օր